Պարոն Խաչիկյան, 2013 թվականին Ռուսաստանի Դաշնությունում տեղի ունեցել սպանության փորձ, որի արդյունքում Տիգրան Հակոբյան մեղադրվում է սպանության փորձի համար, դուք այս գործով հանդես եք գալիս Տիգրան Հակոբյանի պաշտպանը և գործով ըստ էության արդեն տեսնում ենք որոշակի բացթողումների մասին բարձրաձայնումներ են գնում, կուզենայինք իմանալ ինչ կա այս գործով և իրականում ինչ է կատարվում։ Ուրեմն սկսեմ սկզբից, 2013 թվականի փետրվարին Դոներ Ռոստովում մեր հայրենակիցներից մեկի նկատմամբ դեպք է տեղի ունենում, որը որակվում է որպես սպանության փորձ, դրա հետ կապված Ռուսաստանի Դաշնությունում երկու հոգի դատապարտվում են։ 2013 թվականի հունիս ամսին Ռուսաստանի Դաշնության քնչական մարմինների հարցմամբ Հայաստանում ձերբակալվում է իմ պաշտպանյալը Տիգրան Հակոբյանը։ Վերջինս մեկ ամիս մնում է կալանքի տակ, մեկ ամիս հետո նրան ազատ են արձակում Տիգրան Հակոբյանի մոտ բնական տպավորություն է ստեղծվում, որ տեղի էր ունեցել ցյուրիմացություն, ցյուրիմացությունը հարթվեց և ինքը ազատության մեջ է, որից է խնդիր չունի, քանի որ նա այդ հանցագործության հետ չի առնչվել ընդհանրապես։ Ինչ հիմքով էր այդ ժամանակ ինքը ազատ արձակվել, ինչն էր եղել հիմքը։ Ըստ էության իրավական հիմքը նա էր եղել, որ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները համապատասխան հիմնավորումներ չէին ուղարկել Հայաստան, բայց Տիգրան Հակոբյանը այդ մանրամասները չի իմացել, վերջինս կալանավորվել, հետո բաց է թողնվել և նորից եմ ասում, որպես իրավական այս մանրամասների չտիրապետող մարդ, նրա մոտ այն վստահությունն է եղել, որ տեղի ունեցածը ցյուրիմացություն էր, ցյուրիմացությունը հարթվել է։ Ուրեմն Տիգրան Հակոբյանը շարունակել է ապրել իր բնականոն կյանքով, իր ընտանիքի հետ, երկու անչափահաս երեխաների հետ, կնոջ հետ, սակայն 2018 թվականի մայիսին հանկարծակի վերջինս նորից կալանավորվում է։ Կալանավորման ընթացքում եղած փաստաթղթերը իբրև թե ցույց են տալիս, որ նա այդ ամբողջ ընթացքում եղել է հետախուզման մեջ, իբրև թե իրավապահ մարմինները վերջինիս փնտրել, բայց չեն գտել։ Նորից եմ ասում, սա բացարձակապես իրականությանը չի համապատասխանում, որովհետև Տիգրան Հակոբյանը իր բնականոն կյանքով ապրել, իր ընտանիքի հետ աշխատել, ու աշխատել է իհարկե սովորական չգրանցված աշխատանքով, բայց համենայն դեպս իր ընտանիքը վերջերս ինքնապահել։ 2018 թվականի մայիսից հետո ուրեմն գործը ըստ էության Հայաստանի Հանրապետությունում չի քննվել, չեն որևիցե քնչական գործողություն, ըստ էության քնչական գործողություն չի կատարվել, չեն արձակնվել վկաներ, չի արձակնվել դուժողը, իրեղեն ապացույցների մի մասը, որում կարևոր իրեղեն ապացույցները Ռուսաստանի Դաշնությունից չեն ստացվել, սակայն այս պայմաններում նախաքննական մարմինը ըստ էության մեր Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեն գործը ուղարկել է դատարան Տիգրան Հակոբյանին սպանության փորձով, ուրեմն դատի տալու միջնորդությամբ։ Ներկայումս գործը քննվում է Երևանի ընդհանուր իրավասության դատարանում։ Ինքը միջայժմ կալանքի տակ է։ Միջայժմ կալանքի տակ է, արդեն մոտենում է 1 տարին։ Տիգրան Հակոբյանի մեղավորության վերաբերյալ որևիցե տվյալ ոչ նախաքննության ընթացքում, ոչ էլ առավել ևս դատաքննության ընթացքում ձեռք չի բերվել։ Դատաքննության ընթացքում դատարանը ուրեմն որոշակի միջոցներ է ձեռնարկել վկաներին, որոնք Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են, Հայաստան բերելու համար, սակայն նրանք չեն ներկայացել, ասեմ նաև, որ նախաքննական ցուցմունքներով էլ ըստ էության նշված վկաները Տիգրան Հակոբյանի հետ կապված որևիցե ցուցմունք, որևիցե տվյալ չեն հայտնել։ Ոչ միայն չեն բողոքում, ընդհանրապես վկաները որևիցե տվյալ, որը կվկայի Տիգրան Հակոբյանի կողմից նշված հանցագործությանը առնչակության վերաբերյալ, չկա, գոյություն չունի։
Ես չեմ կարող ասել, թե Ռուսաստանի Դաշնության նախագահական մարմինը ինչ հիմքով է Տիգրան Հակոբյանին ըստ էության նշանակել մեղադրյալ, որովհետև չկա այդ տվյալները քրեական գործով, որոնք ես կարողանամ վերլուծել։ Սպասում ենք, որ դատաքննության, արդար դատաքննության, ուրեմն արդյունքում կպարզվի ճշմարտությունը, նորից եմ ասում, որից է կասկած չունենք, որ Տիգրան Հակոբյանը ըստ էության արդարացվելու է, սակայն խնդիրը նրանում է, որ տեխնիկական որոշակի հարցերի պատճառով այս գործընթացը արդեն 1 տարի է ձգվում և անհասկանալի է, թե ինչքան կձգվի նորից, որովհետև իրեղեն ապացույցները բերելու հետ կապված լուրջ խնդիր կա, և այդ իրեղեն ապացույցների մեր ձեռքի տակ լինելու պայմաններում համոզված են, որ դրանք կվկայեն Տիգրան Հակոբյանի անմեղությունը, գործով վկաները, որոնց մատնանշել են նախաքննական մարմինները Հայաստանի Հանրապետության գալու հետ կապված, ամենայն դեպս ինքն պատկերացնում խնդիր կա, որովհետև դատաքննությունը սկսելու պահին, արդեն դատաքննությունը սկսվել է 2018 թվականի նոյեմբերին, փետրվար ամսից սկսած դատարանը մեզ վստահեցնում է, որ ինքը որոշակի միջոցներ է ձեռնարկում նշված անձանց Հայաստանի Հանրապետություն հրավիրելու համար, սակայն նրանք դեռևս չեն ներկայացել դատարան, որի արդյունքում խախտվում է մեր հակնդեմ հարցման իրավունքը, հանրահայտ փաստ է, որ Եվրոդատարանի մի շարք որոշումներով ամբաստանյալի անխախտելի իրավունքներից մեկը դա իր դեմ վկայած անձանց հակնդեմ հարցման իրավունքն է, այդ հակնդեմ հարցման իրավունքը եղել է պատճառ չպահպանել է այդ իրավունքի, եղել է պատճառ բազմաթիվ գործերի Եվրոդատարանում ուրեմն համապատասխան որոշումների կայացման։ Հիմա այս պայմաններում նորից մեր համապատասխան մարմինները նախաքննական փուլում խախտել են այս իրավունքը, դեռևս դատաքննական փուլում էլ այս իրավունքը չի պահպանվում։ Կասեք, որ դատավորն է կամ դատական համակարգից որ ներկայացուցիչն է ասում, որ մենք բոլոր միջոցները ձեռնարկում ենք, որ վկաները կան, վկայություն տան եւ այլն, կոնկրետ խոսեք էլի այդ մասով։ Գիտեք, կոնկրետ ասելու հետ կապված հետեւյալն է։ Առաջի Երևան քաղաքի առաջի Ացյանի դատարանի Շենգավիթի նստավայրում է տեղի ունենում։ Ես չեմ ուզում անձնավորել, որովհետև ըստ էության այսօրվա դրությամբ դատարանի կողմից կոնկրետ այս պահին որոշակի խախտումների մասին ասել չեմ կարող, ընդամենը խոսքը վերաբերվում է ձգձգումներին, այս ձգձգումների հետ կապված մենք ներկայացրել ենք մեր անպատասխան միջնորդությունները, և ես օրինակ ուրախ կլինեմ, եթե այս գործը մամուլում շարունակվի լուսաբանվել, որովհետև ինչքան հանրությունը տեղյակ լինի, ինչքան հանրությունը տեղեկացված լինի այս գործի և ընդհանրապես նմանատիպ գործերի վերաբերյալ, ինքան ավելի շատ կլինի երաշխիքը, որ մարդու իրավունքները չեն խախտվի։ Եթե ես տեսնեմ, որ գործի ընթացքում իրոք գնում է արդեն այն ուղղությամբ, որ ակնհայտ ապօրինի քայլերի գործողություններ է կատարվում, արդեն կբարձրաձայնեմ նաև անձնական այդ կոնկրետ անուններ, բայց ես պայմանության նորից եմ ասում, ընդամենը խոսքը վերաբերվում է ձգձգումներին, ու դատական համակարգում է ձգձգումները նորություն չեն, սրանք ցավոք սրտի եղել են նախկինում և հիմա էլ շարունակվում են, բայց մարդու ուրեմն կալանքի տակ մնալու պայմաններում որից է բան չի կարող լինել դրա արդարացում։ Հուսով եմ, որ առաջիկա ուրեմն նիստերից մեկի ժամանակ մեր միջնորդությունը վերջինիս նկատմամբ ընտրված խափանման միջոց փոխելուն կարժանանա դատարանի անպատասխանատվականի։ Գիտեք, իմ համոզմունքը նաև, որ Տիգրան Հակոբյանը անմեղ է։ Այս պայմաններում ասել, որ մենք անպայման շեշտը դնում ենք գրավի վրա, այդպես չի։ Մենք ասում ենք, որ եթե անձը անմեղ է, նշանակում է նրա նկատմամբ ճիշտ կլինի խափանման միջոցը ընդհանրապես վերացվի, բայց հասկանում ենք նաև, որ սպայի դրությամբ
դատարանը, այդ անվայությունը վերջնական ակտով պետք է, ուրեմն հիմնավորի, դրա համար չենք հրաժարվի նաև, եթե դատարանը ինքը գրավ կիրառի, որտեղ մեր համար կարևորը նաև, որ անձը լինի ազատության մեջ, իր ընտանիքի հետ, իր երեխաների հետ, դրանից հետո, ասենք, անպատասխան դատականության ընթացքում, նորից եմ ասում, համոզված ենք, որ մենք ունենալու ենք արդարացման դատավճիռ։